sana ekmek, kumaş kayarlarsın. Sen hiç taram adet sen ekmek mi? Şadlan medalleri hakkı kalitlerov. Երկուտի մեծ եւ հունարոմեականներից եւ ազատեց մասուտ մեդալներ եւ հունարական ուժեր։ Իսկ այսօր կարազնացնեմ Սլավիկ Գալստյանին, որը իրոք շատ լավ մասնակցություն էր մեր հայրենակցի հետ Ստեփան Մարինյանի, գիտեք, որ նա պատական ուժ չի, եվրոպական խաղերի կրկնակի չեմպիոն, Եվրոպայի աշխարհի նա կարող է ասել հավասար գոտեմարտել այդ գոտեմարտում որոշել ախորը դժվարեր, եթե կարող ուրիշ տեղ լինես, ուրիշ ձև լինես, չեմ ուզում մրցավարությունից խոսեմ, ուրիշ բան, շատ հավասար գոտեմարտ էր, արժանի է նա նույնպես Սլավիկը եզրափակիչում մասնակցել, Սլավիկը փորձառում հիշել, որ Մայլանանի հետ այսպիսի մի շան գոտեմարտ ճիշտացած ես չի սպասել, կարող եմ մարտիշները սպասեմ, բայց որպես Սլավիկը երիտասարդ մարտիկ, դեռ մտածում եմ ես մտածելով, որ Արմենոմանով դուք չի, բայց Սլավիկը իր կարելի ասել իր գոտեմարտը թերադրեց Ստեփանին։ Առաջին մրցակցում հատկապես վաղը շատ կարևոր գոտեմարտներ ունենք ու մեր հիմնական հավակնորդներն են մեդալների, ինչ հույսեր ունենք մեդալ կունենանք, ոսկե մեդալ կունենանք։ Մեծ հույսով եմ գնում, որ Արտուր Ալեքսանյանն էլ եւ Շայնան Արտուրիցիկա սպասելիքներ է մեծ եւ աստայնը բոլորից էլ մեդալներ ունենք, մեր մարզիկներ հավաքականորեն դիմացը, ինչպես ասել են հավաքականի մարզիչները, բոլորից էլ մեդալների ակնկալի ունեն, օրինակ Ազատ Ոչում 6 մարզիկ է մասնակցում, մարզիչները գտել են, որ 600 մեդալների մոտիկ 6 է, հունարոմեական տեսնում եք 130 մարզիչ ունենք, բոլորից էլ սպասելիքներ ունենք, բայց հիմնականում Արտուր Ալեքսանյանը